Շանթի եթերը շարունակում է հեռանկարը։ 33 տարի առաջ սեպտեմբերի 2-ին Արցախը հրճակեց իր անկախությունը։ Այսօր սակայն Արցախահայությունը Ադրբեջանի կողմից ենթարկված է բռնի տեղահանության։ Շաբաթօրը վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր հերթական ասուլիսում անդրադարձավ նաև Արցախի հարցին, հայ-ադրբեջանական բանակցություններին ու Բաքվից հնչող պահանջներին։ Թեմայի շուրջ հեռանկարում զրուցելու ենք հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Պարոն Սարգսյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Սկսենք Արցախից, հաշվի առնելով օրվա խորհուրդը։ Ստեյության կան մարդիկ, որոնք Արցախի հարցը համարում են փակված, և կան մարդիկ, որոնք հակառակն են պնդում։ Որն է ձեր դիրքորոշումը Արցախի վերաբերյալ։ Իմ կյանքի պատմության հիմնական իմաստը իմ ձեռքբերումները, հաջողությունները, ուրախությունները, ամեն ինչ կապված են Արցախի հետ։ Իմ հարսանեկին երևի 30 անգամից ավել երկել են լավ ընկերոջ համար անգամ կյանքը կտա Ղարաբաղցին։ Մենք սկսեցինք միացում կոչերով, օպերայի հրապարակը դարձրեցինք ազատության հրապարակ, այնքան հավաքվեցինք, միտինգ արեցինք, որ ժողովրդից ազգ դարձանք և ունեցանք հաջողություններ և ձեռքբերումներ և հաղթանակներ։ Այդ մեր պատմությունն է։ Ընցավոք մենք այդ պատմության ամենածանր օրերն ենք հիմա ապրում, երբ որ 3000 տարի հայերով բնակացված բնակավայրում հայեր չեն ապրում, ինչքան ես պատմությունը գիտեմ, նման դեպք երբեք չի եղել, որ Արցախը ամբողջությամբ հայաթափվի։ Բայց դա չի նշանակում, որ ես հույսս կտրել եմ, որ հայերը հետ կվերադառնան Արցախ, բացարձակ։ Եթե իմիջիայլոց դրանից վախենում է նաև Ադրբեջանը, հակառակ դեպքում չէր պահանջի Մինսկի խմբի լուծարումը, ինչից է վախենում, որ պահանջում է Մինսկի խմբի լուծարումը, այդ Մինսկի խումբը կոշիկ չի, որ ոտքը սեղմի, հետևաբար ինչ որ բան սեղմում է, հետևաբար այդ ինչ որ բանը, ինչ որ տեղը, ես գիտեմ, այդ Արևմուտքն է, այդ Եմենն է, եւ ես համոզված եմ, որ Արցախի հարցի հիմնահարցի լուծումը Արցախահայության իրենց ծննդավայր ու բնորան հետ վերադառնալու, իրենց ծննդավայրում ու բնորանում արժանապատիվ ապրելու, իրենց իրավունքները պաշտպանված ունենալու միակ հնարավորությունը միջազգային հանրության և Եվրոհովանու ներքո է։ Արցախցիները կարծում էին, որ այդ հնարավորությունը կա ռուսների աջակցությամբ, որ ռուսները երկար տարիներ եղել են Արցախում, իրենք ռուսեր են, շատ լավ գիտեն սկանդինավերենից, գլուխ չեն անում, թող գան ռուսները, ու ռուսների հետ եւս 3000 տարի այդտեղ կապրենք։ Ցավոք սխալվեցին իրենք, սխալվեցին բոլոր նրանք, ովքեր հույսը դնում էին դրա վրա, որովհետև ինչ որ պահից Ռուսաստանը որոշեց, որ Ադրբեջանին պետք է բերել այն հարթություն, որ ընդհանուր պետությունն է, որ հարթությունում, որ միութենական պետության գաղափարն է, որտեղ ՀԱՊԿ-ն է, որտեղ ԵԱՏՄ-ն, եւ արդեն 2014 թվականին Մեդվեդևի հետ ինչ որ փաստաթղթեր ստորագրվեցին, հետո լույս աշխարհ եկավ Լավրովի ծրագիրը, որը 44 օրյա պատերազմից առաջ էր, որին որևէ հայ կողմ չէր, բոլոր հայերը ստատուս կվոն պահելու կողմնակից էին։ Շատ քիչ հայեր կային, որոնք մտածում էին, որ այդ ստատուս կվոն երկար պահել հնարավոր չի, մեր ուժերը չի բավարարի, Ադրբեջանի ռեսուրսները ավելի շատ են, այդ թվում էր նաև Լևոն Տեր-Պետրոսյան առաջին նախագահը, բայց հիմնական մասը մտածում էր, որ մենք կարող ենք այնքան զոր լինել, այդ թվում նաև իմ եղբայրը, բանակը զորացնել, մարտունակ պահել, որ Ադրբեջանը երբեք էլ չփորձի մեր վրա հարձակվել, և Արցախի հարցը լուծվի այնպես, որ լինի արդար և լինի հայանպաստ, այսինքն ազատագրված տարածքների մի մասը հետ տալով Արցախի անկախությունը ճանաչվի, մենք ունենանք երկու հայկական պետություններ, այնպես ինչպես Թուրքիան ու Ադրբեջանն են, այդպես էլ լինի Հայաստանն ու Արցախը։ Ցավոք Ռուսաստանի հետ դա չեղավ, Լավրովի պլանը առաջարկված մերժվեց նաև Սերժ Սարգսյանի կողմից, հետո այս իշխանությունների կողմից, ու տեղի ունեցավ այս ամեն ինչը, ու այդ պլանը դեռ իր գործունեությունը շարունակում է, ու այսօր էլ ռուսները և
Ադրբեջանը իրար փոխանցումներ անելով պահանջում են ევրոդիտորտների դուրս բերում, իրար փոխանցումներով պահանջում են, որ Հայաստանը հրաժարվի, Հայաստանն էլ Ադրբեջանի հետ միանա ու հրաժարվի Մինսկի խմբի ներկայությունից, որ այնտեղից, որպեսզի տարածաշրջանից Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները դուրս գան, որպեսզի Եվրոմիությունը այստեղ ներկայացված չլինի։ Այս ամեն ինչի համատեքստը սրանում է։ Դրա համար ես կարծում եմ, որ մեր խնդիրը բացարձակ հակառակ ուղղության վրա գործընթացները տանելն է, եթե մենք ուզում ենք, իսկ ես ուզում եմ, որ Արցախահայությունը հետ վերադառնա Հայաստան։ Ես համոզված եմ, որ Արցախի հրապարակ դեռ գնալու է։ Ես հավատում եմ դրան։ Աշխարհը արագ փոփոխվում է։ Տեսեք, այսօրվա Ադրբեջանի ինտրությունները ինձ այնքան ուրախացրեց, որ Ադրբեջանի ժողովուրդը անգամ այդ իրենց հաղթանակներից, այդ իշխանությունների պահվածքից, որ իրենց Ալեքսանդր Մակեդոնացու տեղ էին դրել, Լուկաշենկոն էլ ասում էր, որ Իլհամ Ալիև ակնհայտ տարածաշրջանային լիդեր է, ընտրության մասնակցությունը 30%-ից մի քիչ անցավ։ Այսինքն մարդիկ չեն հավատում, չեն վստահում, չեն տեսնում այդ տեղ ապագա։ Այսինքն պարզվեց, որ Իլհամ Ալիևը ոչ միայն տարածաշրջանի լիդեր չէ, ինքը իր երկրի ներսում էլ իր ժողովրդի լիդերն էլ չէ, ու այդպես է բոլոր բռնակալների համար։ Իլհամ Ալիևը Ստալինից ավելին չի, նրանից մեծ հարցական չի տարել, նա Բերնիվայր ընկած հատակին մեռավ, որից հետո մերժվեց ամբողջ աշխարհի կողմից։ Այդպես եղավ Սադամ Հուսեյնի հետ, այդպես եղավ Կադաֆիի հետ, այդպես է լինելու Իլհամ Ալիևի հետ, այդպես է լինելու Վլադիմիր Պուտինի հետ։ Այս ցանկություն չի, այս պատմական իրողություն է, այդպես է լինելու 5 տարի, 10 տարի հետո։ Իրենք մերժվելու են միանշանակ, իրենց ժողովուրդները անիծելու են իրենց, անկախ նրանց իրենք հաղթանակ են բերել, թե ինչ, որովհետև իրենք առհամարել են իրենց ժողովրդին, համարել են, որ նրանք ընտրելու իրավունք չունեն, իրենք պարտադրել են իրենց ժողովրդին տարիներով, իսկ իրենց փոխվելուց հետո Արցախի խնդրին հետ վերադառնալը, հայության արժանապատվության հետ վերադառնալը արդեն ուրիշ հարթությունում է։ Այսօր նայում եմ Ադրբեջանի ինդիմադիր ուժերի հայտարարությունը, որոնք կոչ են անում միջազգային հանրությանը չճանաչել Ադրբեջանի ինտրությունները, որովհետև այդ Ադրբեջանի իշխանությունները իրենց բռնություններով թույլ չեն տալիս, որ իրենք դեպի զարգացած արևմուտք ու ժողովրդավարություն գնան։ Այդ ուժերի իշխանության գալու դեպքում արևմուտքի դրա խնդիրները տարածիկ ճանապարհների, արցախայության իրավունքների եւ այլնի առումով կարգվեն։ Իսկ մեր գործընկեր Ռուսաստանը, հապկանդամ մնացած բոլոր երկրները, որևէ մեկը չի դատապարտել Ադրբեջանին Արցախի համար, որևէ մեկը չի դատապարտել Ադրբեջանին Հայաստանի տարածք ներխուժելու համար, հետեւաբար այդ դաշտում Արցախ հետ վերադառնալու, Հայաստանը պատերազմից հեռու պահելու որևէ տարբերակ մենք չունենք։ Պարսարքսյան, վարչապետն օրինակ իր մամուլի ասուլիսում նշեց, թե այն ընկալումներով, որոնցով Լեռնային Ղարաբաղի մի խումբ հայրենակիցներ փորձում են ձևակերպել հարցը, անդրադառնում էր Արցախայության վերադարձին, իրատեսական չի համարում։ Ինչ նկատի ուներ ասես։ Եվ ո՞ւմ նկատի ուներ։ Գիտեք, ես շատ բաներ կա, որ ինչքան էլ փորձում եմ խորանալ, չեմ հասկանում, թե վարչապետի ինչ նկատի ուներ։ Առավելևս որ հարցազրույցում կամ մամուլի ասուլիսում բազմաթիվ հակասություններ կային վարչապետի նախորդ առած մամուլի ասուլիսների եւ այլնի միջև։ Ընդհանրապես իմ համար վարչապետի մամուլի ասուլիսը մեկնաբանելը քննարկման հարց չի, որտեղ ես համարում եմ, որ դրանով պիտի զբաղվեն քաղվելուծաբանները, դնեն տողարտող կարդան, հոգեբանները նայեն տխուրեր, ուրախեր եւ այլը։ Այս իմ խնդիրը չի, վարչապետը իր խնդիրներն ունի, իր մոտեցումներ, ինչին ես տեղյակ եմ դեռևս ելքդաշինքի ժամանակից։ Իրանք այն ժամանակից էլ կողմնակից էին Ռուսաստանի հետ նորմալ հարաբերություններ, լավ հարաբերություններ պահելու, դրա համար էլ երկդաշինքի ծրագրում գրվեց եվրոպական մոդելի պետություն, լրիվ այլ բան էինք ուզում գրեինք, լրիվ այլ ձևակերպում էր արել Արտակ Զեյնալյանը, բայց այդ փոխվեց, որովհետև իրենք ներդաշնակման քաղաքականության կողմնակից են։ Այդպես է եղել նաև 2021 թվականին Նիկոլ Փաշինյանի նախընտրական քարոզարշավը, եւ մեր ժողովուրդը գնացել 52% քվե է տվել իր այդ ներդաշնակման քաղաքականությունը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիրը աշխատում է նստել երկու աթոռների վրա։ Եվ համարում է, որ երկու աթոռների վրա նստելով պատերազմի վտանգը կչեզոքացնի։ Ես միշտ հակառակ կարծիքին եմ եղել,
Եվ 2003 թվականից պնդել եմ, որ մեր անվտանգության զարգացման, մեր տնտեսության հզորացման, բանակի վերազինման, բարեկեցության, ամենակարևորը ժողովրդավարության հնարավորությունը մեզ տալիս է մի միայն արևմուտքը և պորտալարը կտրել է պետք Ռուսաստանից։ Եվ ես համոզված եմ, որ երկու աթոռներից որևէ մեկի վրա էլ որ նստես, պատերազմի վտանգը շատ ավելի կփոքրանա, որտեղ այդ եթե գնաս Ռուսաստան, Ադրբեջանը պիտի ստիպված լինի կռվել նաև Ռուսաստանի դեմ, ինչքանով Ռուսաստանը կարող է այդ պաշտպանել, եթե գնաս դեպի Եմը, Ադրբեջանը ստիպված պիտի լինի պատերազմ հայտարարել Եմեին։ Այս երկու դեպքում էլ Ադրբեջանի գործը դժվարանում է, որտեղ ինքը այդքան չկա իրականում, հասկանում եք։ Բայց եթե դու գնում ես Ռուսաստան, պիտի հաշվի առնես, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը դեռ մինչև 44-օրյա պատերազմը պասերով էին խաղում, որը այսօր երկուսն էլ պահանջում են, որ եվրոդիտորդները տարածքից դուրս գան, որը այսօր Ռուսաստանը համարում է, որ Հայաստանն է սաբոտաժ արել ու Լավրովն այսօր էլ հանրադարձել է, որ Նիկոլ Փաշինյանն է ստում, որտեղ ինքն է համաձայնվել, որ ռուսները սևով սպիտակով գրված ռուսները այդ ճանապարհում ուղեկցեն, հետո դրանից հրաժարվում է, ինչու իրենք են մեղավոր ապակառուցողական են, իսկ Ադրբեջանը կառուցողական է։ Այսինքն, եթե մենք գնում ենք Ռուսաստանի դաշտ, մենք պիտի ევրոդիտորտներին դուրս անենք, մենք պիտի Հայաստանի Հանրապետության ճանապարհները ամբողջությամբ տանք Ռուսաստանի վերահսկողության, հայ-ադրբեջանական սահմանը պիտի տանք ռուսական զորքերի վերահսկողության, իսկ այդ ռուսական զորքերը, որի հիմնական ռազմական դաշինքը հապկն է, այդ դաշինքի մասին Նիկոլ Փաշինյանն ասել է, որ ես թուղթն ու գրիչը տվեցի, ասացի, այ գծեք, դուք որն եք տեսնում Հայաստանի Հանրապետության ձեր պատասխանատվության սահմանը, և իրենք չկարողացան նշել, ու մենք այսօր այդ հապկի հույսով ենք, որը պիտի գնանք Ռուսաստան, որը Հայաստանի Հանրապետության իր պատասխանատվության սահմանը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը չի ճանաչել։ Այսինքն, եթե մենք տեղափոխվում ենք ռուսական աթոռին, մենք դառնում ենք Բելարուս, կորցնում ենք ինքնին իշխանությունը և տարածաշրջանային լիդեր ընդունում ենք Իլհամ Ալիևին։ Իսկ եթե մենք գնում ենք դեպի Եվրոպա, Ռուսաստանի կողմից ենթարկվում ենք բազմաթիվ պատժամիջոցների, տնտեսական եւ այլը, որոնք շատ ծանր են, բայց դա միակ հնարավորությունն է, որ մենք կարողանում ենք պահել մեր ժողովրդավարությունը, այս քաղաքակրթական արժեքը, դա միակ հնարավորությունն է, որ մենք կարողանում ենք վերափոխել եւ վերազինել մեր բանակը, որ մենք կարողանանք ինքներս մեզ պաշտպանել, դա միակ հնարավորությունն է, որ մենք կարողանում ենք ժամանակակից ու նոր տեխնոլոգիական արդյունաբերություն ու տնտեսություն ունենալ, որտեղի ունենա ներգաղթ, ոչ թե արտագաղթ, ոչ թե մարդիկ լքեն օրվա հաց վաստակելու համար այս երկիրը կամ բանակից խուսափելու համար, ինչպես ասում էր վարչապետը, եւ վերջապես, որ մենք կարողանանք բարեկիրթ, բարեկեցիկ ու ժողովրդավար ընտանիքի մաս դառնալ։ Միակ հնարավորությունը իմ կարծիքով այս ժողովրդավարության համատեքստ տեղափոխվելն է։ Եվ այդ համատեքստում է նաև իմ կարծիքով 2020 թվականից հետո անընդհատ տեղի ունեցող այս գործընթացները, աշուն գարուն ընդդիմության այդ բողոքները, հանրահավաքները, Ալիևի ու Ռուսաստանի հոխորտանքները, տեսնում եք, որ այդ ժամանակ է ակտիվանում, էլի պասերով ներսի հետ։ Ու այս սրա ամբողջ խնդիրը ոչ թե նրանում է, որ այդ հանրահավաքները Լեռնային Ղարաբաղի հարցին են վերաբերվում, կամ Տաուշի սահմանազատմանը, բացարձակ, սրանք երկրորդական են։ Սա վերաբերվում է նրան, թե որն է Հայաստանի Հանրապետության տեղը այսօրվա աշխարհում, որ 2018 թվականի հեղափոխությունից հետո Հայաստանը մնում է Ռուսաստանի հետ, թե գնում է դեպի եվրոպական ընտանիք։ Իսկ սա սրա որոշողը միմյանց ժողովուրդն է, այս ժողովուրդը պիտի գա ու տեսակետ ասի, ինքը պիտի ընտրի, կուզի Ռուսաստան, ուրեմն մենք ֆորտպոստ ենք, չի ուզի Ռուսաստան, կուզի Եվրոմիություն, ուրեմն այս ժողովուրդը պայքարի է այդ ռուսական տնտեսական պատժամիջոցների դեմ, և մենք արագ ոտքի կկանգնենք։ Պարոն Սարգսյան, ես ճիշտ եմ հասկանում, որ ձեր տպավորությամբ այս ասուլիսին վարչապետի ձևակերպումները Ռուսաստանի մասին բավական մեղմ էին, որովհետև այդ ասուլիսից հետո այդպիսի տեսակետներ այլ մարդկանց կողմից նկատել եմ ես։ Դուք էլ եք այդ տպավորությունը ստացել։ Ես այն տպավորությունը, որ Հայաստանը գնում է դարձյալ դեպի Ռուսաստան նորից։ Առաջին ես ամրագրեցի, որ վարչապետի հարցազրույցից ամենից շատ վիրավորված ու բռնկված էին ռուսամետ քաղաքական ուժեր ու քաղվեր լուծաբանները, խանդում են,
դաշտում տեղ չկա, այդ մերն է դուր ես մտնում։ Մեզ էլ ասում են, տեսեք, զգուշ եղեք, ձեզ կգցեն։ Այսինքն, այս ռուսական դաշտի քաղվեր լուծաբաններն ու քաղաքական կուսակցությունները սկսել են մեր մասին մտածել։ Վարչապետի այս հարցազրույցը ցույց տվեց, որ մենք եւ քաղաքացիական պայմանագիրը տարբեր մոտեցումներ ունենք, մենք նույնը չենք եւ այն քաղաքական ուժերը ու այն անհատները, որոնք փորձում էին մեզ նույնացնել, այդքան քաղ տեխնոլոգիա էր, կամ այդ իրենց ցանկություններ, մենք բացարձակ մոտեցումներ ունենք, սկսած 2017 թվականից այդ մոտեցումները եղել են։ Ինչի ես չեմ քայլել վարչապետի հետ, երբ ինքը եկավ Գյումրիից, մի օրերից մի օր վարչապետը կպատասխանի, թե ինչի չեմ քայլել ու ինչ եմ պատասխանել, ու ազնիվ եմ եղել, ու ամաչելու որևէ բան չունեմ այդտեղ։ Ինքս էլ երբեմն ինչ որ նյուանսներ բացել եմ այդ առումով։ Այս խնդիրների կիզակետում եղել է Ռուսաստանը։ Մեր տարբերությունները եղել են այդ համատեքստում։ Համանդրության առումով մենք ամբողջական նախագահական համակարգի կողմնակից ենք եղել ու միշտ շարունակում ենք այդ պնդել։ Վարչապետը սկզբից կիսանախագահականի կողմնակից էր, հետո նախագահականի, հիմին նորից ասում է, որ այս խորհրդարանականը լավ է, չպետք է փոխվի։ Հասկանում եք, այս մոտեցումները ընդհանրապես փոխվող տեսակետների շատ բան խանգարում են։ Խանգարում են նույն հապկի առումով, որին մենք չենք վստահում, որին վարչապետի ինքը չի վստահում։ Խանգարում են Ռուսաստանի առումով, որին վարչապետն ասում է, որ այդ Ռուսաստան, որ կար երկու երկիր, որ Արցախյան պատերազմի ժամանակ ակնհայտ աջակցել է Ադրբեջանին, ինքն էլ գիտի այդ երկու երկիրով է, նպատակահարմար չի համարում անունները տալ, բայց ասում է, իրենց հետ պիտի կորեկտ լինել, այնտեղ այդ ուղղությամբ ավելի մեղմ դիրքորոշումներ է ցուցաբերում, Ադրբեջանի հանդեպ ավելի մեղմ նախիջևանցիները պիտի կարողանան գնալ, կառուցողական դաշտ է մտնում այս առումով, բայց արդյունքում դա արդյունք չի տալիս, ու դա արդյունք չի տալու, որովհետև երկու աթոռի վրա նստողին որևէ կողմը, որևէ կողմ այդ նստողի նկատմամբ պատասխանատվություն չունի, որովհետև եթե դու նստում ես երկու աթոռի վրա, որևէ մեկին չես վստահում, սպասում ես ով հաղթի նրա կողմը գնաս, այստեղ է խնդիրը, այդ դեպքում իրենք էլ քո նկատմամբ պատասխանատվություն չունեն։ Ռուսները միշտ ուզեցել են Նիկոլ Փաշինյանին, Փաշինյանին փոխել։ Ինքը ինչ դիֆերանտներ է լանի, միևնույն է, հենց իրենց ուժը բավարարեց իրենք փոխելու են։ Իրեն ձեռնատու է, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանը կամ այդ տերտերը կամ ուրիշ մեկը, այս տեսակ մարդ է իրեն ձեռնատու։ Իրենց Նիկոլ Փաշինյանը ձեռնատու չի։ Իրենք Նիկոլ Փաշինյանին պիտի փոխեն։ Ու մենք դրա համար պայքարել ենք այս սրանից առաջ բոլոր ընտածքներում, ու Երևանի քաղաքապետարանում էլ կոալիցիա ենք կազմել, որ այդ ֆորտպոստ ուզող, Հայաստանը ֆորտպոստ տեսնող քաղաքական ուժերը ու կուսակցությունները Երևանը չվերցնեն, հետո Հայաստանը դարձնեն ֆորտպոստ։ Այս սրա համար է, ոչ թե 4-5 պաշտոնների համար, ու ոչ թե Նիկոլ Փաշինյանի տեսակետների կամ նրա գաղափարները կիսելու համար, որտեղ ընտրությունները միշտ մեր մոտ եղել է սևի ու սպիտակի մեջ, որտեղ մեր ժողովրդը նույնիսկ պարտությունից հետո սև ու սպիտակի համատեքստում գնացել 52% տվել է Նիկոլ Փաշինյանին, մեզ 3.2% է տվել։ Այս վերջի Երևան քաղաքի ընտրություններում 33% տվել է ԿՊ-ին, 11.3%, 11.2% տվել է մեզ։ Հիմա նորից կոալիցիա կկազմեք, եթե այդպես եղավ։ Գիտեք, ես ամեն ինչ ուզում եմ արած լինել, որ հաջորդ ընտրություններում մեր ժողովրդը չանի նույն քվեարկությունը, ինչ արել է Երևան քաղաքի ընտրություններում, ինչ արել է նախորդ խորհրդարանական ընտրություններում, որ մեր ժողովուրդը գաղափարի ընտրություն անի, ոչ թե անհատի սևի ու սպիտակի։ Այդ դրա համար է նաև, որ մենք ասում ենք, որ մեր ժողովուրդը այսօր ժամանակն է, որ ընտրի, որ 2017 թվականից հետո ինքը նախընտրում է ժողովրդավարության ճանապարհը, նախընտրում է եվրոպական ընտանիքը, թե նախընտրում է Ռուսաստանի հետ լինելը, որ մեր ժողովրդի ընտրությունը լինի ոչ թե Նիկոլ Փաշինյանը, Արամ Սարգսյանը կամ Սերժ Սարգսյանը, այլ որ մոդելի պետության ու պետության օրինակով է ինքն ուզում զարգանալ, ու հայտարարի հետ, որովհետև այդ հայտարարությունը բազմաթիվ հարցեր կլուծի։ Այսօր ասում են, վայ, բա որ Վրաստանը հանգարց գնաց Ռուսաստան, էլ մենք ո՞նց ենք Եվրոպա մտնելու։ Այդ մարդիկ երբեք չեն ասել, վայ, մենք յատը անդամ որևէ երկրի հետ մաքսային սահման չունենք, ու ընդհանուր յատը տնտեսական համակարգի մեջ ենք, այդ ո՞նց ենք անում։ Այ որ նրանց այդ սահման չունենք, այդ իրենց համար զարմանալի չէ, այ որ հանկարծ
Վրաստանը չլինի ԵԱՏՄ-ը ԵՄ-ը անդամ, Հայաստանը ԵՄ-ը անդամ չի կարող դառնալ։ Կամ տարածաշրջանում մենակ մենք ենք, որ ՀԱՊԿ-ը անդամ ենք, ու այդ իրան չի մտահոգում, իրենց էլ մտահոգում է, բա որ ՀԱՊԿ-ից դուրս գան։ Այս խնդիրներ են, որոնք շատ լուրջ հակասություններ են առաջացնում։ Ու հիմի այն ժամանակն է, որ մենք իսկապես մտածենք, որ Միացյալ Նահանգներում կարող է իշխանության գալ Թրամփը։ Ու ինչ է անել պետք, որ Թրամփի իշխանության գալու պարագայում մենք ունենանք պաշտպանվածության գոնե մինիմալ բարձիկ։ Գիտեք, սեպտեմբերի 20-ին շատ հնարավոր է, որ Հայաստան գա Էմանուել Մակրոնը։ Իմինչ Էմանուել Մակրոնը գալու է կենացներ ասի ու գնա, եթե այդպես է լինելու, այդ գալը բացի խորհրդանշանական նշանակությունից ուրիշ ոչ մի բան չի ունենալ։ Էմանուել Մակրոնը կստորագրի որևէ փաստաթուղթ, որը ունի Վրաստանը Միացյալ Նահանգների հետ, ինչը ստորագրեց Բուշ կրտսերը իր հեռանալու շաբաթներ առաջ։ Կստորագրի արդյոք։ Իսկ կարող է Էմանուել Մակրոնն ասել, որ գիտեք ինչ, ձեր ՀԱՊԿ-ը անդամ լինելը խանգարում է նման ստորագրություն ունենալու համար։ Իհարկե կարող է։ Հետևաբար այդ ՀԱՊԿ-ում մնալը բացարձակ անհասկանալի է իմ համար։ Տպավորություն է, որ մենք ուրիշտեղ, քանի որ չենք կարող մտնել, ՀԱՊԿ-ից դուրս գանք, անտեր կմնանք։ Ամենամեծ անտեր մնալը ՀԱՊԿ-ում է, որովհետև ՀԱՊԿ-ի անդամ որևէ երկիր Հայաստանի տարածքային ամբողջականությունը չի ճանաչել, չի դատապարտել Ադրբեջանին, չի դատապարտել Արցախայությանը Արցախից դուրս վռնդելու համար։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարում Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն էր։